Ողջույն բոլորին, ես էստեղ ուզում եմ ես մաչան պատրաստեմ, կաթով եմ ուզում, սովորական կաթով եմ պատրաստելու, քանի որ մաչա խառնելու այդ վրցին չունեմ, սրանով եմ փորձելու խառնեմ, վրցինի փոխարեն, և ուզում եմ ցույց տամ մաչայի բաժնակությունը, նայեք, ոնց ցույց տամ, ինքը այդքան էլ վատը չի, երանգը, որ ասեմ շատ էլ լավն է. Ձեք տեսնենք լույսի տակ հերևում է, թե չէ, չէ, ու նման մի բան, մի քիչ ինքը խամրած արևում հեռախոսի մեջ, բայց որ ասեմ շատ լավ երանգա, խիտ որ պետք է լինի, տենց չի, լայմի, կանաչ լայմի երանգ պետք է լինի, այ այս տերևի նման կանաչ պետք է լինի, ասա մի հատ հասկանա, մի քիչ էկրանում, էկրանի վրա մի քիչ խամրած էր երևում, որ սպասեք, չի երևում, սպասեք մի հատ, մի կթալ լցնում ենք 3 գրամի չախով, երևի սենց, նայք, ինքը այդքան էլ լավ երանգ չի, երևի մի քիչ դատարկեմ, տեսնում ենք բաժակի մեջ, իրա վրա էլ է գրած ոնց սարքենք, եսի պետք է դնեմ տականը, կաթը տականը, եսի մի քիչ ջրով, սառը, կարող եք նաև սառը ջրով հալում ենք, տեսնենք սրանով կլինի հալում, ալեղն է միքսերը միա, սովորական միքսերը, տեսնենք կլինի հալում, պետք է պրպրի, պետք ենքան հարես, որ գնդիկները կողջեն ու պրպուր առաջանը, ես չեմ երևում, օքեյ, սենց պետք է հարենք, սենց, որ պրպուր առաջանը, լինում է, կարող եք ձեր ցանկացած կաթը լցնել, օգտագործել, ես կովի կաթ ունեմ, սովորական կաթը, բայց կարող եք կոկոսի, մարսակի փաստիկների, մարսակի կաթ, նուշի կաթ, կարող եք օգտագործել, լինում է, լինում է, կրկրում է, ուզնեմ են ձեռքի միքսերների սառնեմ, փոքր, չեմ հանդիպել, գիտեք, գիտեք ինչ եմ ուզում մեկ էլ առնեմ, մեկը այս քանի խանություն չէ հան, չի հանդիպում, նայել եմ, թեյի զավարկայի այդ թեյնիկ եմ ուզում, որ զավարկա անեմ, չեմ հանդիպել, մի պահ կար, որ անընդհատ աչքիս առաջ հանդիպում էր, բայց ես վերջերս չկա այս իմ մտած խանութներում, պետք է ուրիշ տեղ մտնեմ նայեմ, իմ այս բանն էլ է ջարդվել այդ ստենդը, դրամար չեմ կարողանում դնեմ հեռախոսը, որ նկարի, սիրում բաժակ եմ ընտրել թեմայի մեջ, թրպրածը, ու կաթը պետք է լցնել կողքից, որ պրպուրները սենց կողքից պետք է լցնել, որ շատ զգուշ, որ պրպուրները չկորչեն, ասա փորձենք, պոզիթյա եմ ստեղծել նկարեցի, օքեյ, եկեք փորձենք, դարնա,
شاد ام بتسيتي بانم بوشين شاد ام بتسيل بوشين بتكاكي تشي لتسيل هاي سلافنا تشينش كسوبرم نسيون باجاكو كاتي هاملا شادا قال يربي بيتكا باني بارساكي كات هارنم بات اخمم شغوبورت سباسم باترستم وايسي مورو تلم لبانم نورا مان نريد لباتي Սպասեմ պատրաստում, այստեղ ձավարն է եփվում, յոգուրտ տեսակ սարքեմ, կավելացնեմ և կվայելենք, ես կուտեմ միջև պետում կգա, հետո ես մի հատ ուտելիք եմ ուզում պատրաստեմ, դա նոր ուտելիք է, չի գիտեմ ես վլոգում կներառեմ, թե մյուս վլոգում կտեսնենք. Պատրաստային սպասը, շատ համեղ տեղ կունի, և հիմա փորձեմ, վաղոցը չեմ սարքել, քանի որ ծոր այդ ձավար չէի կտնում եստեղ, վաղ, ժողովորդ, շատ համեղա, շատ համեղա, անմահական համունի, այն է ինչ-որ պնդրում էի, անուշար եք, ասպասեք մոտիկից է ծույստամ, համ, շատ անուշա, ես սիրում եմ հատ ծորենա, չգիտեմ ինչա, բրինձով մի անգան փորձել եմ, դուրս չի եկե, ճիշտ ասած, ես սպասի համ չեմ առնում, եվ որ բրինձով ուտում եմ, հեմպես որ եպեք դուք ես արկեք ճիճիլ եմ կծում, ես է վայել եմ, բետային խնդրել եմ իմ համար կեսադի ես արկի, կես տես ես ենում, տարին ես, պարա, ատին, իմ համար, գրասես, ասպաս մի խնդրեմ, դենց սովորացնում եմ կեսադի եսարքի, իմ ուզած սիրած ձևով, ամանների կույտը, լվացածը, ոչին գրասիվը, բետոն հայերեն էսկոմ արել, սկսել է ռուսերեն խոսել, հենց, ոչին գրասիվ ասմա, դեղալ ես դորա, ես սիրմ եմ խրտխրտան, մի վերկեն, ես սիրմ եմ խրտխրտան, որ լինի չեմ սիրմ, որ ուղակի տակացածա, սենց սիրմ եմ, որ կալմրի, գնաց պեպսի ատնի, պատրաստը, Կոստյան, ողջույն բոլորին, ինչու եմ հատակը ծույս տալի, ուրեմն նոր հատակը լվացել եմ, նայք ինչ պսպաղում պալպլումա, ու նոր այդ իմ գնաց հատակը լվանալու այդ բանով եմ լվացել, նու հասկացակ, որ Walmart-ից գնել էի, անուն ինչ էր, շողովորդ, այդ ինչ հեշտադրանով լվանալ, ես ես կան տարի, խեմ այդ կան չարչարվել, մեր հայկանակ տենց են չէ, որ հանկարծ իշվոր մի իրանց գործը թեթևանում է, իրանք շատ սենց մեղք են իրանց մեծ մեղավոր են ուզկում, որ իրանց գործը թեթևացել է, օրինակ ասենք ձեռով լվանալու փոխարեն, լվացքանելու փոխարեն մեքենայա իրանց մոտ հայտնվել, ու իրանք իրանց խիղճը ծանրանում է, որ
որ իրենց գործը ցենց այդքան թեթև է ու իրենք չեն տանջվում, տուժվում։ Մեր հայերը մեծ մասը երևի տենց են։ Ու այդ ինչ հեշտ է ժողովրդ, ինչ լավ է մաքրում, ավելի լավ է մաքրում, հազար անգամ լրիվ փոշիներ հավաքում, հա, գիտեք, որ փիսիկների այդ մազմզուկները լրիվ հավաքում գետնից ու սա որ կատարյալ գործ է անում, լուրջ եմ ասում, ես մի հատ ոնց որ առանձին հարս լինի տանը։ Okay. Okay, ինձ որ մասողին լսողա պետք, Անի ջան, պետք է վաղուց լսեիր։ Okay, ինչ եմ անում հիմա։ Ես այստեղ 1000 թվից բլղուր ունեի։ Ուզում եմ աղցան սարքեմ մի քիչ իմպրովիզներով, գուցե։ Բայց սա աղցան եմ սարքելու, մեկ էլ ուզում եմ պաստա սարքել, էդի չգիտեմ ոնց եմ նկարելու, մտածում եմ առանձին տեսանյութ նկարեմ, բայց հետո որոշեցի լավ գուցե վլոգումներ առեմ, տեսնենք։ Էսի գիտեք դե բլղուրով աղցան թաբուլեն, մոտավորապես տենց նույն բաներն եմ լցնելու, կանաչ սող, լոլիկ, տոմատի մածուկ, լիմոն, տենց երևի, տեսնեմ։ Իստ մետ քանը, իմպրովիզը որն է, համ եմ մեկ է մի քիչ կլցնեմ երևի։ Այս պաստան մի քիչ ուրիշ ձևով եմ պատրաստելու, են որ բետոն Walmart-ից ինչ-որ ուտեստ էինք առել, պահածոյացված փորձեցինք, այդքան դուրս չեկա, որոշեցի նայեմ տենամ այդ դրանով ինչեր են սարքում ու հենց այս պաստան, որ ուզում եմ սարքեմ, դա տեսա, ճիշտ ասած իրան ավելի շատ օգտագործում են ձկան հետ, բայց պաստան, այս պաստան էլ է շատ համեղ է ստացում, արդեն հեսա բետոն կգա մի կես ժամից, ես երևի սկսեմ մի ժամ, մոտ մի ժամից, հայ 40 րոպեից սկսեմ սարքելը։ Okay, սկսում ենք։ Ես միջև թաբուլեն կսարքեմ, սա դնում եմ խաշելու, ջուրը երացնում եմ, սա դնում եմ խաշվելու, հարմար պաստա սա ունեի, չունեմ, սպագետի էլ չունեմ, այս թումա կլինի։ Ու արդեն եմ մնացածը չիչ կտամ, հա։ Սա պետք է առանձին խաշել, խաշած ունենալ, որպեսի ամնացած բաղադրիչները խառնենք արդեն եփված պաստային։ Դա պատրաստ եմ, նայեք ինչ սիյուն եւ ախորժալի տեսք ունի, թաբուլեն պատրաստ է, այստեղ ուրեմն կա կանաչ սող, քիչ է, քանի որ իմ կանաչ սողն էլ է քիչ, ինչ թվում է հասկանալի է, մի քիչ համեմ եմ լցրել, տոմատի մածուկ, այս տոմատի մածուկից եմ լցրել, որ Walmart-ի ցիկն է, շատ համեղ է, մեր տոմատի համն ունի, մեկ էլ մի քիչ էլ այս մեկից եմ լցրել, ինքը ավելի ջրիկ է ու ոնց որ աղացած լոլիկ, այնպես մի քիչ ավել լցրել եմ սև բիբար, կարմիր, ավել շուշտ պապրիկա, մի քիչ լայմ եմ ավելացրել, կես լայմ, կես լայմ, լոլիկ, աղ եւ վերջ, այսքանը։ Իսկ միջով ես սարքում եմ, այս ջուրը պատրաստ է, հեսա ավելացնում եմ մի քիչ աղ, մի քիչ շատ քիչ ձետ ու խաշվի պաստան ու անցնենք այն մնացած հատվածներին։ Ուրեմն եկեք սկսենք պատրաստել մեր պաստան։ Ինչ եմ ես անհրաժեշտ, յուրաքանչյուր տեսակի պաստա, դուք տեսեք, թե ես ինչ տեսակ եմ օգտագործում, եւ այստեղ մեզ անհրաժեշտ է լինելու լոլիկ, անհրաժեշտ է լինելու այլ հենց ալկապարասը, որը իսպանական պրոդուկտ է, այն մարդիկ, ովքեր հետևում են ինձ Իսպանիայից, գիտեն, ճանոթ են այս պրոդուկտի հետ, սա ենք օգտագործելու։ Այստեղ ունեմ սև ձիթապտուղ, կարող եք նաև օգտագործել կանաչ կամ երկուսի իրար հետ, այստեղ մեզ անհրաժեշտ է լինելու սխտոր,
Ալինջ։ Այստեղ խառնուրդ ունեմ՝ աղ, սև պիպեր, պապրիկա եւ սխտորի փոշի։ Այստեղ մեզ անդրաժեշտ է լինելու կծու չիլի փոշի կամ կծու որևէ սոուս, սև պիպեր ասեցի եւ ձիթապտղի։ Ձեթը մեզ անդրաժեշտ լինելու, իսկ այն մնացածը ընթացքում կասեմ, եթե ավելացնելու որևէ բան ունենամ, անպայման տեղյակ կպահեմ։ Այնտեղ մեզ բաղադրատոմսի մեջ օգտագործում եմ մոռացանունը, օգտագործում եմ օրեգանո, բայց ես քանի որ օրեգանոյի համ այդքան է շատ չեմ սիրում, փոխարենը կարող եմ ավելացնել չորացրած ռեհան եւ վերջում ավելացնելու ենք համը։ Ուրեմն ավելացնում ենք ձեթ, ձիթապտղի ձեթը եւ սխտոր։ Սխտորը որ մի քիչ տապակում ավելացնում ենք կծու, չիլի, կարող եք նաեւ սոուս ավելացնել։ Բաղադրատոմսում եք կինելա փոշի ավելացնեմ, բայց ուստամա սոուսն է կլինի։ Եվ արդեն ավելացնում ենք լոլիկը։ Կարող եք նաև օգտագործել չերի լոլիկ։ Ուրեմն մի քիչ իջացնում ենք գազը, կրակը եւ թողնում ենք, որպեսզի լոլիկը հենց փափկի, հա, սոուս դառնա իր մեջ։ Հենց լինի, ես ձեզ ցույց կտամ, կարող եք փակել, որպեսզի ինքը հենց եփվի։ Այստեղ ավելացնում եմ մի քիչ չորացրած ռեհան և ավելացնում եմ այս փոշիները։ Այնտեղ որ տոմատը նայեք, ասենք ինչ որ լոլիկը ասենք տոմատի նման է դառնում, ավելացնում ենք ձիթապտուղները, ես մի գույն ունեմ։ Ալկապարաս, իսպաներեն, հայերեն չգիտեմ, եթե գիտեք այս բաղադրիչի անունը, ինձ գրեք, ինչը հայերեն կոչվում, իսպանիայում ապրողները։ Եվ թողնում ենք, որպեսզի նորից ինքը մի քիչ եփվի։ Այստեղ մի քիչ ջուր ենք ավելացնում, ես մի քիչ սովորական ջուր ավելացնեմ, քանի որ պաստայի ջուրը արդեն իսկ թափել եմ, բայց եթե դուք պաստայի ջուրը պահում եք, մինչև այս փուլը պաստայի ջրից ծեցեք եւ համոզվեք այդտեղ աղի քանակը, համեմունքների քանակը, եւ թողնում ենք, որպեսզի մի քիչ եռա։ Եվ որ արդեն մի քիչ ցնց եփվում է, ավելացնում ենք պաստան եւ խայքի խառնենք։ Այստեղ մյուս պաստաներով ավելի համով կլինի։ Այս անգամ այլ պաստայով կպատրաստեմ։ Լավ խառնում ենք եւ վերջում ավելացնելու ենք համը։ Ահա եւ պատրաստը մեր պաստան։ Անջատում ենք, մի քիչ խառնում ենք, որ կանաչին խառնվի, եւ մատուցում ենք։ Անպայման կասենք մեր կարծիքը, ես էլ եմ առաջ անգամ ուտելու։ Ահա եւ մեր պաստան շատ լավ հասցրեցի, հենց վերջացի բետոն եկավ, հիմա փորձելու ենք։ Եկա՞ք։ Բետոնը թաբուլա կերել է, բայց շուտ չի էլ երևի հիշում։ Սա այն բաժինն է, սա բետոյի բաժինն է, բետոն հացով ուտելու։ Ես սենց ինձ թվում է, եթե ալկապարաս չունենաք, օրինակ ասենք կարող եք ձիթապտուղ ուղղակի ավելացնել, շատ էլի համեղ կլինի։ Ասա կարծիքդ։ Ավեր, դա ո՞նա։ Շատ համովա։ Համովա։ Հավանեց բետոն, հեսա ես եք փորձեմ։ Հա, այսինքն կամ էլ կարող եք սուպերմարկետներում նայել Հայաստանում
Գուցե լինի ալկապարաս։ Կամ եթե այլ երկրում եք ապրում, Եվրոպայում, այդտեղ էլ ինձ թվում է կլինի ու կլինի իսպանական բաժնում, քանի որ ինքը հենց իսպանական պրոդուկտ է։ Այսքանը հեսա փորձեմ, ես էլ իմ կարծիք ասեմ։ Ալկապարաս։ Համեղ է, այստեղ այն է, պալտա պոկիցել, մի քիչ աղնա պակաս, բայց ընդհանուր համեղ է շատ, բարի խոշակ բոլորին, հա, այստեղ, այսը բանն էլ փորձի, թա բուլեն, ստո բուլխոր, թա բուլեն, սեյ եմ այն սելարը, տեղ ուստո? Համեղ է, ասմամ, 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 ասմամ